Սիրելի բարեկամներ, հասանք Ստեփանակերտ, երկար ճանապարհ, էմոցիաներով լցված։ Հա, ճանապարհին շատ հետաքրքիր մի պաստառ էր դրված, որ Պուտին Չարեք Գոդա, այն էլ չհասցրեցինք դա նկարել։ Այստեղ ասում են Մարտիկ Բաբաջանյանի նկարն են դնում, սրանք էլ դնում են Պուտինի նկարը։ Ադրբեջանական համարանիշներով եւ Թուրքիայի նույնիսկ համարանիշներով մեքենաներ տեսանք, բեռնատար մեքենաներ։ Փաստորեն այս ճանապարհը իրենք լավ էլ օգտագործում են, հետո ասկերանով են, չէ՞, փեքում արմի շուկայով ընդհանուր ճանապարհ են օգտագործում։ Դրա համար երբ որ մի հատ նկար էսպես դրեցի, որ մի հատ ճանապարհ է, փակես, իրենք շուշի չեն կարա գնան գան։ Բայց դե կներեք, մեջտեղը ռուսներն են կանգնած, հիմա չգիտեմ մեզ պահում են թե հակառակը խանգարում են։ Նորից հայրենիքը վերցնել, հետ վերցնել, հետ նվաճել։ Ժանգյալով հաց են ուզում, հա։ Ստեփանակերտը շատ լեցուն է, որովհետև այդ հանձնված տարածքներից մարդիկ շատերը այստեղ են հիմա ապրում, ու տներն էլ լավ, բավականին թանկացել են վարձը։ Վարձակալությունը ասում են միջինում ամենաեժանը 100,000 է սկսում, չէ՞։ Ամենափոքր ոստիկ դումն էլ մի սենյակ մա, այդպիսի վիճակներ, վայնտոր մարշը, պա, ռուսերեն անվանումները շատ, մեբի ես ոնց որ հատուկ էլ իմ, նես պատահում են։ Հիմա մենք ասել ենք Ստեփանակերտ։ Այո, ասել ենք Ստեփանակերտ։ Շատ շոգ հա դե հես սեզոնին, բայց գոնե ծուխը այդքան շատ չի, ինչ որ մենք Գորիսում տեսանք։ Այսպես, ուրեմն, սեք։ Հիմա պահում եմ, որ Ձեդո Բաբային տեսնեք և կառավարության տները։ Այստեղ ձախի վրա կտեսնեք տատիկին և պապիկին Արցախի։ Գիտեք, ճանապարհին անընդհատ ծղրիտների և այդ մի տեսակ ասենք ճռճռ ճռիկների ձայնն ես լսում, ամբողջ ճանապարհին գալիս էր։ Սա Աշոտին կխնդրենք դանդաղ մի քիչ քշես։ Շինարարությունն է երում։ Լավ, այսօր եթե ոչինչ չպատահի, այսքանը։ Աղդամը մածուն է։ Գնում ենք Աղդամը, հայերեն ասա։ Ակնայում, այո, հաց ուտելու։ Առավոտից իհարկե մենք եկանք եւ մեր սիրելի ընկերոջ մոտ, չգիտեմ կարելի հնչեցնել թե չէ, սրճեցինք, հաց կերանք։ Այդ ժամից մինչև մի հլաբան չենք կերել, մենակ կոֆե ենք խմել, հեսա մի քանի բաժակ, վերջինն էլ քաղցր էր թարսի պես։ Եկեք մի քիչ ես ձեզ Ստեփանակերտը ցույց տամ։ Կարծես ոչ մի պատերազմ չի եղել, հետքը անգամ
չի երևում, քաղաքը շատ մաքուր է, նույնիսկ տեղ-տեղ կարող եմ ասել, որ Երևանից ավելի հմայիչ է, գունեղ, հիմա էլ տեղահանվածներից շատերը ապրում են Ստեփանակերտում և քաղաքը լեփլեցուն է, շատ երուն կյանք են։ Շրջեցինք Ստեփանակերտով, գնացինք Պարտադիր դեպի շուկա և շուկայում գնեցինք հանրահայտ ժենգյալով հացը Դոնարադիոյից, շատերը Դոնարադիոյին գիտեն, ես միայն նկարներ եմ դրել, նկարներ եմ արել, որովհետև համ մարդկոցը չէր հերիքում այսքան ամենը նկարելու, համ արդեն տեղ չկար իմ տեսախցիկների հիշողության մեջ։ Եվ ինչ կուզենայի Ստեփանակերտից պատմել, շատ դեպքերում հարցնում են ո՞նց է, անվտանգ է, չէ՞ որ վերևում Շուշին է և Շուշիում արդեն ադրբեջանցիներն են, մոտավորապես 8 ամիս և դիտակետում է Ստեփանակերտը։ Համենայն դեպս այն օրերին, երբ որ մենք մնացինք, ամեն ինչ հանգիստ էր, ռուսական խաղապահները հավաստիացնում էին, որ ինչքան գնա, այնքան ավելի լավ է լինելու, համենայն դեպս իրենց վրա է անվտանգության հարցը, հայկական կողմը ոչ մի իրավասություն փաստացի չունի անվտանգությունը պահելու։ Եվ բոլորը, ովքեր տեղահանված էին այն գյուղերից, այն բնակավայրերից, որոնք մնացել են ադրբեջանական կողմի, եթե ընտրում են Ստեփանակերտը կամ այն տարածքները, այն գյուղերը, որը մնացել է հայկական կողմին, իրենց պետությունը տրամադրում է անվճար ուրեմն բնակարան, եթե գյուղերում է օրինակ մի ամբողջ սեփական տուն կարող են տալ և կահույքը հետը, բայց այդ դեպքում 3 տարվա պայմանագիր է կնքվում, որ այդ բնակարանում պետք է ապրեն, իսկ եթե Ստեփանակերտի նման քաղաքում է, ապա վարձավճարով են շատերը ապրում, հետաքրքիրն այն է, որ կոմունալ չեն վճարում, ոչ հոսանքի փող, ոչ էլ ջրի փող, հոսանքը միշտ կա, համենայն դեպս ես չնկատեցի, որ Երևանի նման լինեն անջատումներ, չի եղել անջատումներ, մի քիչ ինտերնետից կաղ է, շատ թույլ է, ես գրեթե չկարողացա ոչինչից օգտվել ինտերնետից, համենայն դեպս որտեղ որ մենք լինում էինք, ասում էին, որ բարձր վարձավճարով, ասենք 4000 դրամանոց ինտերնետ է, չգիտեմ գուցե ավել, բայց ոչ միայն դանդաղ էր, այլ ուղղակի չէր բացում, միայն փորձեցի գիշերն էր լավ լինում, հավանական է, որ գեր ուրեմն բեռնված է գծերը, դրա համար ինտերնետ չկա, բայց այն, որ մարդիկ դժվարությամբ են նաև վարձավճարով տուն գտնում, դա մենք համոզվեցինք, որտեղ հարցնում էինք արդյոք Ստեփանակերտում կա վարձով բնակարան։ Կենտրոնը մի փոքր ֆոտոներով եմ նկարել, որովհետև ինչպես ասացի, համ մարդկոցը էր նստում անընդհատ, համ արդեն ոչ մի բան չէր հերիքում, տեսախցիկների հիշողությունն էլ էր վերջանում, բայց շարունակելով Ստեփանակերտի մասին պատմել, կուզենայի մի քանի ուղղակի տեղեկություններ ասել, որ որպես բնակավայր Ստեփանակերտը ձևավորվել է 19-րդ դարի սկզբին Վարարական գյուղի տեղում, որը գտնվում է քաղաքի ներկայիս տարածքում։ Ստեփանակերտը գտնվում է Արցախյան լեռնաշղթայի արևելյան լանջին Կարկարգետի վտակ Վարարակնի ձախ ափին, 850 մետր բարձրության վրա։ Մենք մի փոքր այդ գետի ափին նստել ենք, խորոված ենք արել, հենց այդ գիշեր, կդնեմ մի փոքր հատված, որովհետև նախ հյուր էինք գնացել, այդ մարդկանց տունն էլ հին տուն է եղել, այդ հնությունից մի փոքր ֆոտո եմ արել, դա էլ կդնեմ։ Ֆալուջայի եկեղեցին է։ Ոչ ինտերնետ կար, որ զանգեին, սյուրպրիզ են կարել։ Բարև ձեզ, որ դիցիս, ինսըք։ Լավ են լավ։ Ոտ սյուրպրիզ է։ Սյասը սկացալ ապրում, բարիք է։
Այգեստան կամ Բալուջա գյուղից հետո գնացինք նոր Ստեփանակերտ, այս հին տան ապրող ընտանիքին հյուր, հետո գնացինք խորոված ուտելու գետի ափի։ Որ հայերը չեն սիրում ուտելիքը ցայնագրել, ասենց հպանցիկ ցույց տամ, ինչ հավեսին խորոված ենք սարքել։ Ստեփանակերտի մոտակայքում ենք մսով եւ բանջարեղենային խորոված։ Ու տեղական մածունը շատ լավն էր, Բելան խորուրդ տվեց առավ, համել թևս վառվել էր, հեսա, կսել ենք։ Բարյախորշակ, ժողովուրդ։ Ապրե պարողները։ Օրը լինի, քեզ լինի։ Ապրե սարքողներն էլ։ Իդեպ այս մարդկանց մոտ էլ գիշերեցինք, շատ շոգ էր, ահավոր շոգ էր, բայց հետաքրքիր էր այդ հին տան մեջ ուրեմն հյուրընկալվել։ Եվ շարունակեմ Ստեփանակերտի մասին։ Իսկ Ստեփանակերտը իր առաջին պլանը մշակել է Ալեքսանդր Թամանյանը 1926 թվականին։ Երկրորդ պլանը Սլոբոդյանիկը, ռուս է, հավանական է, 1938 թվականին։ Երրորդն էլ Դադաշյանը 1968 թվականին, բայց բոլոր այդ նախագծերում պահպանվել է Թամանյանի նախագծած կառուցվածքը։ Դրա համար քաղաքը շատ հմայիչ է, շատ տարբերվող է, եւ քաղաքը ունի 56,000-ից ավել բնակիչ, բայց այս տեղահանվածների հետ եթե հաշվենք, երևի երկու անգամ, գուցե երեք անգամ բնակչության թիվը ավելացել է, հստակ թվերի հարկե դեռևս չգիտեմ ինչ է։ Ու ես կուզենայի այդ Ստեփանակերտի տեղում եղած գյուղի վարակնի անվան այդ գյուղում գյուղի մասին ասել, որ 1840-ական թվականներին ստեղծվել է ռուսական բանակի զորակայան ռազմական վարչական բնակելի շինություններով, եւ այսօր, երբ որ մենք մի փոքր էլ այս ռեպորտաժները դուք դիտեք, ես ձեզ ցույց տամ, որ Ստեփանակերտի օդանավակայանը հիմա այս պահին օգտագործում են ռուսները իրենց, ուրեմն, գաղափարով Ստեփանակերտը եւ ամբողջ Արցախը իրենց, ուրեմն, կայսրության ենթակայության տակ է դեռ։ Ինչևից է Ստեփանակերտը սիրելու քաղաք է, անկախ նրանից շոգ է, թե պատերազմ է եղել, հիմա պատերազմի մասին շատ քիչ բան է հուշում։ Այստեղ առողջապահական մշակութային կառույցներ կան, շատ առևտրային կետեր։ Այնպես որ այսքանը Ստեփանակերտից, սպասեք մյուս ռեպորտաժներին, չենք մոռանում լայք դնել, չենք մոռանում բաժանորդագրվել եւ զանգակի կոճակը սեղմել։ Առայժմ։